Ամառը Երևանում արդեն 4-րդ տարին անընդմեջ մեկնարկեց ու շարունակվում է ակտիվ հանգստի տրամադրությամբ՝ փառատոններ, բացօթյա համերգներ ու հետաքրքիր այլ միջոցառումներ։ Երևանյան Ամառ 2016 երամսյա միջոցառումների ծրագրով այս տարի ևս ամռան առաջին օրը օրվա տերերին մանուկներին էր։ Երգեր, պարեր, նկարչություն, մանկական ժամանցային հին ու նոր ծրագրեր մայրաքաղաքի տարբեր հատվածներում եւ իհարկե ինչ հունիսի 1 առանց Երևանի կենթանաբանական այգի այցելության։ Իսկապես տոն եղավ իմ բալիկի համար։ Երեխաները ուրախացել են, միջոցառումները շատ են։ Մեր սերունդը արժանի է, որ ուրախ օրեր ունենա, ուրախ մանկություն, լավ հիշողություններ ունենա։ Երևանյան փառատոնային ամռան շարքը բացեց արդեն երկրորդ տարին անցկացվող համով հոտով Երևան խորագրով հացը լեռներում տոնածիսական ուտեստների 8-րդ փառատոնը։ Փառատոնին ներկայացվեցին հայկական խոհանոցային ժառանգության լավագույն ու մոռացված ուտեստները։ Մեծ տոն է ու զարգացնում է ազգային մշակույթը։ Մեծ, փոքր, բոլորը միասին ուրախանում են, չէ՞, որ սա կարծես թե ազգային տոն լինի։ Ավելի քան 2 տասնյակ տաղավարներում մշակութային, ուսումնակրթական եւ խոհարարական արվեստի առաջատար ավելի քան 2 տասնյակ ընկերություններ էին ներկայացված։ Երիտասարդների համար ամառը սկսվեց հետաքրքիր տարբեր միջոցառումներով. թատերարվեստ, կերպարվեստ, կինո, նորաձևություն եւ երգարվեստ այս տարի առաջին անգամ Արտվեստ երիտասարդական 4-րդ փառատոնն անցկացվեց որպես միջազգային փառատոն։ Ավելի քան 30 երկրների 16-ից 30 տարեկան երիտասարդ արվեստագետներ իրենց հանգիստ ու սիրելի գործը համատեղեցին Երևանում։ Տեփոքուս մեջ խնդության անարձական կանչուն եմ ամենքի հետ լուր եմ սակայն եվ ընրիշ բանչուն եմ Կարապիլիջի տարածքը մարդաշատ է գրեթե ամեն երեկով, որոնցից մեկն էլ համախմբել էր հեղինակային երգի սիրահարներին։ Երևանյան բարդ խորագրով համերգ, երիտասարդ կիթառահարներ ու հայտնի հեղինակ կատարողներ։ Երասկով իմ օրերը հուշեր անցալի։ Ես շոյում եմ այս հաց համ ու հետ ձեր վարսերը։ Այս աշնանթանոթու կշնչեն ձեր տանք պատկերը։ Հատովի կանցնեն բոլոր փողոցներն ու բակերը։ Միշտ հաճելի է բարդերին լսելը, նամանավանդ Երևանի սրտում։ Շատ եմ սիրում գիթարի երաժշտությունը։ Բարդ երաժշտության մեջ ազատություն եմ գտնում։ Սիրում ենք, լսում ենք, շատ ծանոթ երգեր կան մեզ համար։ Արդեն երկրորդ տարին թարգմանչած տոնը համընկավ Երևանյան ամռան միջոցառումների հետ։ Տոնի արթիվ Երևանի քաղաքապետարանի ճեմասրահում բացվեց ընթերցող Երևան խորագրով գրքի ցուցահանդես տոնավաճառը։ Առանձին ներկայացվեցին նաև Երևան քաղաքի պատմության թանգարանում պահպանվող բացառիկ գրատարակություններ։ Երեկոյան միջոցառումը շարունակվեց գրական բոհեմ համերգով։ Երևանյան Ամառ 2016 միջոցառումների ծրագրի շրջանակում գալա համերգով ամփոփվեց «Հնչում է Երևանը» մայրաքաղաքի երաժշտական և արվեստի դպրոցների 9-րդ մրցույթ փառատոնը։ Այս տարի առաջատարը Ալեքսանդր Սպենդիարյանի անվան երաժշտական մասնագիտական դպրոցն էր։ Այսօր չնայած շինարարական երուզերին, պարապմունքները դպրոցում չեն դադարում։ Ուսումնական արդեն նոր տարում երեխաներին հարազատ կրթօջախը կդիմավորի ամբողջությամբ վերանորոգված, ինչն ավելի ոգևորիչ ու տրամադրող մթնոլորտ կստեղծի և կնպաստի տասնամյակների պատմություն ունեցող մայրաքաղաքի առաջին երաժշտական դպրոցի սաներին ավելացնել միջազգային հաղթանակները։ Քաղաքային մրցույթ
Արաքին առաջին անգամ էի մասնակցում, ուրախացա, որ ես կարողացա այնպես նվագեմ, որ 10 բալ բերեմ ու մեր դպրոցի պատիվը բարձր պահեմ։ Առնո Բաբայանի առաջի դպրոցն է, Էդվարդ Միրզոյանի դպրոցն է, առաջի շրջանավարտները իրանք են եղել և ենք փորձում ենք բոլոր երեխաներով պահել այդ բարձր պատիվը մեր մեծ երաժիշտների։ Ամառը լավագույն շրջանն է ամենաէքստրեմալ մտադրություններն իրագործելու համար. արագություն, տարբեր ոճերի մեքենաներ, մարզական ու թյուրին գապած նաև մոտոցիկլներ։ STR ավտոսիրողների ակումբի հետ համատեղ Երևանում անցկացվեց Երևանյան Drifting 3-րդ ավտոմոտո մրցաշարը։ Երևանյան ամառը նաև առողջապրելակերպի ջատագով ու քարոզիչ Mix Battle Fest-ը պատանիների եւ երիտասարդների շրջանում առողջապրելակերպը խթանող մարզական փառատոն է, այլ կերպ ասած փողոցի մի շարք մարզաձևերի ու պարային ոճերի համադրում, որի նպատակը ցուցադրական ելույթներով այս կամ այն մարզաձևին ուշադրություն հրավիրելն է։ Հունիսը Երևանյան ամառն ամփոփեց Երևանյան գեղանկարում։ Մայրաքաղաքի մշակութային առօրյայում ամռան ողջ ընթացքում կգերակշռեն միայն վառ գույները, առջևում Երևանյան հուլիսն է։